Amanori և Սուրբ Ծննդյան տոների շրջանակում դեկտեմբերի 20-ից մինչև հունվարի 8-ը Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում կազմակերպած ճանապարհորդություն դեպի Սուրբ Ծնունդ խորագրով միջազգային փառատոնին մասնակցել է նաև Մոսկվայում Երևանի քաղաքապետարանի ներկայացուցչությունը։ Մոսկվայի տարբեր հատվածներում բացված ամանորյա շուրջ 34 տոնավաճառների շարքում Արմենիա տոնավաճառը մոսկվացիներին ու Ռուսաստանի մայրաքաղաքի հազարավոր հյուրերին ներկայացել է իր առանձնահատկությամբ ու ինքնատիպ կոլորիտով։ Ի դեպ, փառատոնին մասնակցել են Ռուսաստանի Դաշնության, ԱՊՀ և Եվրոպայի տարբեր քաղաքներ։ Պուշկինի հրապարակում բացված Արմենիա տոնավաճառն այցելուներին առաջարկել է հայկական բազմատեսակ արտադրանքներ, այդ թվում հուշանվերներ, ավանդական քաղցրավենիք և այլ մթերքներ։ Ի դեպ, հայկական տոնավաճառում տեղադրվել էր նաև հայկական ավանդական թոնիր, հնարավորություն ընձեռելով այցելուներին ճաշակելու նոր թխված հայկական ավանդական լավաշ։ Փառատոնի պաշտոնական կայքեջի կողմից կազմակերպած հարցումների արդյունքում ճանապարհորդություն դեպի Սուրբ Ծնունդ փառատոնում պատվավոր երրորդ տեղը զբաղեցրել է Արմենիա տոնավաճառը։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանին շնորհակալություն հայտնելով հայկական տոնավաճառի կազմակերպիչներին մասնակցության և արձանագրած հաջողության համար ընդգծել է, որ Արմենիա տոնավաճառն իսկապես առանձնահատուկ էր իր կոլորիտով։ Մոսկվայի քաղաքապետը Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքում Երևանի քաղաքապետարանի ներկայացուցչության ղեկավար Մակար Նահապետյանին է հանձնել պատվավոր մրցանակը։ Մենք արդեն 8 տարի շուրջ մասնակցում ենք տարբեր կարգի տոնավաճառների, դա լինի Ծիրանի ֆեստիվալ, դա լինի Ոսկենու, մեր տրադիցիոն տոնավաճառը և քաղաքի կիրակնօրյա տոնավաճառներին գեղեցիկ և կազմակերպված շնորհակալություն եմ ուզում հայտնել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին, շնորհակալություն հայտնել Սերգեյ Սոբյանին, աջակցած իրենց բոլոր օգնություններով իրենց կազմակերպած, և սա մեկ անգամ ևս ապացուցեց, որ իրար կոր կողքի առանց գաղափարի, թե մեծ քաղաք, փոքր քաղաք, քաղաքները բոլորը միասին պետք է իրար կարողանան ձեռք մեկնել բարեկամության, հարազատության և ընկերության։ Փառատոնում պատվավոր առաջին և երկրորդ մրցանակներին համապատասխանաբար արժանացել են ժամանակակից Մոսկվա և Եվրոպայի քաղաքներ տոնավաճառները։